Bari yırtayım sen kanat kes. Nikol Paşinyan dedi, baştan çi aracı? Hik tarihan silahla nıstaz marçı. Haber Koçaryan'ı girki kartadı. Şey dakar mı girki dedi. Fransa Otelyan'ı gahani Nikol Paşinyan. Nikol Paşinyan'ı yerkri amena korumpansıvat ghekavarna u hnerit şat atalan. Ինչ եք հիշում, չգիտեմ, ինչ որ հետարքիր դեպքեր Նիկոլ Փաշինյանի հետ կապված, որ դպրոցում ինչ որ դասից փախնել, գնալ, չգիտեմ։ Դե այդ բանը այս մտել եղել, արի դասից փախնել ավան, հա։ Հա։ Ինքը միտեսակ որպես գերազանցի կես անդադ պատկերած։ Հա, չէ, ինքը լավ ասում է դպրոցում, բայց բան աշուժ ա եղել շատ։ Մենք էլ ենք տենց եղել։ Հարարությունն անի էստեղ։ Հա։ Հա միտինգ արի դպրոցի ժամանակ մեր մշակույթի տանդեմ միտինգ արին, հրաժարվեցին կոմիտական տոմսերից, դպրոցի իրադասարանի երեխեքով սկսեցին այդ ամեն ինչը, բանը մի անգամ պատմության ուսուցչուհին եկել բողոք երաշխիքը, որ չեմ կարող բանը երեխեքին դաս պատմեմ, պարապեմ, որովհետև ինչ ասում եմ, Նիկոլ ասման պատմությունը հետ է, այդ պահը խեղաթյուրված է, ճիշտ չեք ասում բան, չի ստացվում իմ մոտ բան, պապան դրա համար բան էր արել, նեղացել է Նիկոլին, թեխիր դասեր խնգարը բան, ու միշտ ասում էր, երեխուս անդրեի նեղացի, երեխուս անդրեի նեղացի, ոնց որ փոշմանած են էլի շատ։ Այդ դեպքն ամեն մնացած դե որ ես չեմ սովորել ժամանակ, արդեն բարձած եմ եղել։ Այդ բան չեք լսել, ինչ որ հետարքիր բան, որ տանը պատմեն ասեմ։ Չէ, դե թռուցիկներ էլ բաժանում են դպոսական ժամանակ բան այդ բաներ, բայց այնտեղ ակտիվ ա եղել, քաղաքական կամանով են ժամանակ երեխա ժամանակ էլ ակտիվ։ Քաղաքական բանով ակտիվ ա եղել, բայց երբևէ ասելա, որ ես գնալու եմ վարչապետ եմ դառնալու, նախագահ եմ դառնալու, առաջ եմ գնալու քաղաքական։ Չի ասել, բայց ինքը մի շեշտ մե, ասում է ինչքան հնարավոր ա, ես իմ երկրի համար պետք ա լավ բան անեմ։ Որտեղից ա եկել։ Կարգավիճակը թե ինչ, դե ոչ մեկը չեն կարող գուշակել մեր առաջ ինչ կա։ Դամա ասում են ինչքան իմ ուժերը, պատ ես իմ երկրի համար անելու եմ։ Վերջ, գնացինք էլ բան չեմ արցնում, բայց հետարքիր դպրոց ա շատ։ Չէ, ամենահին դպրոց ա։ Ճանալ չէ զիմաստից։ Ու շատ, ու երեք եղբայրս էլ առաջի երկրորդասարանը, երրորդ դպրոցը մենք սովորել, որովհետև մեր մաման դա էր աշխատում, հետո տեղափոխվել ենք ստեղ, հետո Նիկոլովը ավելի շատ սովորեց երրորդ դպրոցում, մամաս որ մահացավ, պապաս Նիկոլին տեղափոխեց ստեղ իքը ստեղ էր աշխատում, երրորդ դպրոցից բերեց ստեղ, Նիկոլն է ստեղ ավարտեց այս դպրոցը։ Բասա վարչապետի եղբորը հարիր կյանքա։ Ի՞, սենց ավելի լավ է։ Ավելի լավ։ Բայց հարկ է, ձեր կինը սա։ Ձեր կինն ա։ Այսքան երիտասարդ։ Ինչ։ Այսքան երիտասարդ ու սիրում։ Երիտասարդ։ Ինչպես մի 20-22 տարեկան ա։ Հա։ Ինքն էլ է սա, 56 ա։ 56։ Հա, ճիշտ ասես, ի՞նչ չէ դա 50-ը, 50-ը։ Մոռացրել։ Ինչ որ քայլ չկա, որ Նիկոլ Փաշինյանը կատարել ա ու ձեզ դուրս չի եկել, ամեն դեպքում ձեր մեջ մտածել եք, որ ճիշտ չարեց։ Անկեղծ էլ, եկեք անկեղծ խոսենք։ Մենակ մի բանով եմ, որ այս դատական պրոցեսներ ձգձգվում ա, ժողովրդի մեծ մասն ա դրանից դժգոհում, որ հա ասում եմ, Քոչարյան։ Մենակ Ռոբերտ Քոչարյան չի, մնացա, հա 5 տարի անց էլ նստած մարդ չկա։ Դժգոհություն մենակ դրանից է։ Մենակ այդ ուրիշ բան չկա, իր քաղաքական մնացած, բայց ինքը չեք հարցրել իրեն, ասեք, եղբայր, ինչա կատարվում, ես խոստումով եկել էիր ու այդ մարդիկ ազատության մեջ են։ Չէ, տենց։ Ինչ։
Դե որ ուշ ուշ հանդիպ, մենք չեմ էլ ուզում այդ թեմաների մեջ մտնենք։ Ախենում եք իրա։ Չէ, պրոստը որ նստում ենք մենք մեր առյուրա կյանքից են խոսում բանական մտենց։ Չեմ ավատում, հնարավոր չի է, ախր մի անգամ չխոսեք այդ թեմայից, ասեք, գիտեք, գիտես մարդիկ դժգոհում են, ինչ ես մտածում, բա որ շրջվենք հոդեմ կամ չգիտեմ հետագայի համար, որպես եղբայր չեք զգուշացնում, ամեն դեպքում իշխանության մեջ ա մարդը, ինքը կարող շատ բան չտենա։ Հա, կարող ունի։ Ես էլ դա նկատել եմ, որ այդ ձեր ասած թեմայով պայմանավորված շատերը դժգոհ են դատական պրոցեսների հետ կապված։ Հա, ու նույնիսկ մտածում եմ, որ իրար հետ են դրա համար ոչ մի բան չարեցին։ Չէ, դե լավ, դες մտածող լես չեմ ռաստ բան հանդիպե։ Լավ, մի խոսքով մենակ մի բանից եք դժգոհ։ Չէ, բան ասեք, հասարակության մեջ կա այդ բանը։ Բարա։ Լավ, բա Նիկոլ Փաշինյանի փոխարեն, Նիկոլ Փաշինյանից հետո ո՞ւմ եք պատկերացնում, որ պետք է գա ղեկավարի։ Ոչ մեկի։ Ո՞ւ գիտեք ծմա պետք է նստի ինքը։ Դրա համար չեմ ասում, դե այս պայն լավ, որ դες բան չկա, չոչ, չեմ էլ մտածել։ Իսկ ինքը ինչ-որ մեկին պատկերացնում աստծո։ Չեմ կարա ասեմ իրա փոխարեն պատասխանել։ Դուք իրան լավ եք ճանաչում, ինչ կասեք իրա մասին։ Այստեղ իրա հետ մեծացել եք, փոքր ժամանակ, տենց չէր ասում, ես պետք է հեղափոխություն անեմ, ես երկիրը փոխեմ, չգիտեմ։ Դենց բան ես չէր խոսում։ Դուք եք իրար հետ, դուք ասեք, ես եմ հեղափոխություն անել, ինք ասի ես։ Չէ։ Հեչ քաղաքականացված մարդ չեք։ Հա՞։ Հեչ քաղաքականացված մարդ չեք, հեչ լավ չի։ Սա գիլասի արաղա։ Գիլասի։ Իսկ Նիկոլ Փաշինյանը արաղ քաշում էր։ Չէ։ Չէ։ Ոչ մի գործ չի արել տանը։ Է, բանը դպրոց ավարտելուց հետո գնացել ուսանող արել։ Չէ, դպրոց, օրինակ ես միչև դպրոցը արաղ եմ քաշել, դպրոցին։ Ո՞ր գործ են արել, հա։ Ասա, տանը ասած թե բանը երկաշարժից տունը վթարին էր, քանդել ենք մեր հայրական տունը։ Խոս չի պահել, օրինակ մենք պահում ենք։ Չէ։ Չէ։ Լավ կյանքով ապրել է։ Հայրական տան հայատն էս, որ հնարավորություն չկան դե խոս պահելու։ Բուջրա տարածքը։ Հա, աշխատող չեք պահում տանը։ Ես եմ ամիշտ պետք է։ Հիմա մի բան չեմ գտնելու, ծեր վիրավորությունից ծաղջում Ես ինչ ապել գտնել։ Ասեք դեռ ինչ ապել գտնել։ Ամբողջ Հայաստանը ձեր եղբոր, ինչ ասեմ, կառավարման տակ է։ Դուք եկել անտառում եք ապրում, քիչ չի ամեն աշխատող չեք պահում։ Չէ։ Էդ էլ քիչ արաղ եք քաշում ինքներդ։ Աշխատող ասածը նաներ ջան, լա չի գործում բաները։ Ախր մենք սովոր ենք, է, Սաշիկ Սարգսյանին նայեք։ Դե մի քի պետք է համատենք ինչ-որ մարդկանց հետ։ Հիմա ինքը կնայք, ասի իմ չափ խելք չունի ես մարդը։ Մարդիրո Սարյանի նկատավները գողացել են, պատվարիս մեջ դրած է, ոսկելի բան։ Մեկա մի օր պատասխան են տալու էլի։ Այ իհարկե։ Եթե դեն չտա, ես ճիշտ հավատաց, աշեն բաց աստու կողմից կպատժեն էլ։ Որ թո աստծո հույսով չի Նիկոլ Փաշինյան, ինքը բերել է, որ հենց Նիկոլ Փաշինյանի վրա է հույսը։ Ես եկեք խմենք ապագա հեղափոխությունների կենաց։ Թո բրսնենք հեղափոխություններից։ Ուզում եք Նիկոլ Փաշինյանի հեղափոխությամբ վերջանա։ Իր ընթացքով ամեն ինչը, իր դարձունները, իր ընթացքով իր բանով կկատարելի։ Բայց խոսքի չեք պահում։ Խի՞։ Պատկերացնում եք ինչ հետարքիր կլներ։ Ճիշտ ասած, երկրի ղեկավարի եղբայրը խոզապա։ Ճիշտ ասած, ուզում եմ պահեմ, դե հլա նանի ջան, սա գիսա պա։ Պետք է այս գործը միտե վերջացնեմ։ Հասել եք, որ մի քանիսը ասում են Նիկոլ Փաշինյանը երկրի ամենակոռումպացված ղեկավարն է ու հներից շատ է թալանել։ Հա։ Չէ։ Ինչ կասեք այդ մասով։ Ես չեմ լսի, ճիշտ ասած։ Լավ, մեկնաբանեք այդ ինչ չեք մտածում, ինչի են այդպիսի բաներ ասում։
Ասեմ ով ասում։ Սաշիկ Սարգսյանը։ Սաշիկը թե բանը, այն ով էլ ասե։ Ուրեմն մի քանի հոգի են ասել, մեկը չի ասել։ Չէ։ Դրանից մեկը ով էլ ասի։ Իշխան Սաղաթելյանն էր ասել, ով էլ ասել։ Դրանք ինչ ասում է, սա սուտ է։ 90% ասած դե։ Իշխան Սաղաթելյանի պայքարի մասին ի՞նչ եք մտածում։ Մարդ կա, որ ձեր մոտ նստած բալետ արել, Իշխան Սաղաթելյանը գա, հանի Նիկոլ Փաշինյանին։ Չէ, ինչ գործ ունեն տես մարդիկ մեր մոտ նստեն։ Շատ մա, չնասխան տես չկարդվ, են որ ասմա հյուրն ասում նա ուզում ա թող գա, ես պրոբլեմ չունեմ, բայց դե։ Նստում ենք։ Ասում եք տեսեք, շվայտ կենք որնա։ Աշվայտ ապայարկ է։ Ուղիղ 4 տարի անում ենք, անում չենք պրծնում լա։ Այդ չեք վախենում, որ մարդիկ տեսնեն, ասեն վարչապետի եղբայրը, ընդեղ բիզնեսներ ա կառուցել։ Բա ուսա թակուն չի։ Աս եղա, որ թակուն պայգնան է ջա։ Սա է գիտեն, էլի։ Ես արաղի սարկը։ Ես ես ինձ կիսա գերանները հենց առաջ այն ժամանակ, որ վարկը վերցրի, գերաններն առա, նոր են գե հավաքե։ Արդեն սա սևացել է, բան լավ է։ Վարչապետից թույլատվություն հարցրել եք։ Ինչից։ Կարելի է իմ հետ հարցազրույց։ Ինչ անել։ Իմ հետ հարցազրույց։ Մի ազատ քաղաքացի եմ ես, մի։ Հա, չեք հարց։ Չխի պետք հարցնեմ։ Հա, կարիք կա դրա։ Կարող է կա։ Ես չգիտեմ։ Ես ձեզ եմ արցնում։ Առհասարակ այդ ձևի բաների մեջ խորթակցում եք իր հետ։ Չէ, չէ։ Դե խոսքով ձեր ընտանիքի մեջ լրիվ ազատություն ա, ով ինչ ուզի կանի։ Ոդ բան չանեն, մնացած ինչ ուզեն, հա։ Հիմա ձեր կարծիքով Նիկոլ Փաշինյան ինչ բարեփոխում արել երկրում, որ դուք գոհեք։ Նանե ջան կլնի։ Ինչ։ Այդ հարցերը չտաք ինձ։ Ինչի՞։ Դե որովհետև ես Նիկոլ Փաշինյան եղբայրն եմ, ես որ ինչ է։ Եվ որպես եղբայր գնահատական։ Չէ, չէ, որ 100% ճշմարտություն ասեմ, մեկ ասելու են կողմնակալ, այդ բերեք, եկել ես։ Լավ, փնով եք, չեք գովում, փնով եք։ Չէ, չէ, եկել եք, ոնց եք մենք պայմանավորվել։ Ես տալիս եմ բոլոր հարցերը, որ ուզում եմ։ Պեսեք չեն խառնվում իրար։ Չէ, հանգիստ են։ Ամեն առավոտ գալիս կերակրում եք։ Հա, մաքրն եմ սրբում կերակրում։ Նիկոլ Փաշինյանը ձեզ պաշտոն չի առաջարկել։ Չէ։ Ձեր մեջ չեք մտածել։ Հա՞։ Չեք մտածել, անկեղծ եկեք, անկեղծ ասեք։ Չէ։ Ես ազատություն եմ սիրում։ Իսկ այստեղ ինչ-որ մեկին հանդիպել եք, որոնդի մադիր լինի, ձեզ ինչ-որ, չգիտեմ, քննադատի Նիկոլ Փաշինյանի քայլերի։ Չէ, տենց։ Ուֆ։ Ես ինչ ամեն ինչ նորմալ ա ձեր մոտ։ Դես եմ չի վերջնել բանանը ջան։ Որովհետև հեչ լավ չի։ Խի։ Ինձ մեզ բաց։ Ես ինտրիգաներ եմ սիրում։ Ինչ։ Ինչ ես սիրում։ Ինտրիգաներ։ Ես կամ բանը դա ինչ է, էքստրիմներ անեմ ձեզ համար։ Տենակ այ ինտրիգա ես դավ չի, էքստրիմը։ Ինտրիգին չի տա պետք։ Ես ինձ համար իմ խաղակյանքով ապրում եմ։ Ես չէի ապրի տենց։ Խի։ Ես որովհետեւ շատ բաների մեջով Նիկոլ հետ անցել եմ դրա համար արդեն։ Հա մեր տարի քսել չեն։ Խորտ չեք տալիս քաղաքականություն մտնել։ Ում։ Ակնի չնա պետք նայ ջան քաղաքականություն։ Այ հարգե։ Իս Նիկոլ Փաշինյանին մեկ-մեկ նմանեցտում են, դուք նմանացրած կաք։ Ասում են, տենց չգիտեմ, դուխով բանման նմանեցում են, մարդիկ կան, ասում են, աղա իր աղջիկն ես։ Դե այդ դրամակը շատ եմ հարգում։ Հենց զանգեցիք, ասեցիք, Չրա Սիփանի զգուշացրել էր, ասեց զանգելու, ասեց խնդիր չկա։ Ասի, որովհետև լրագրողների մեջ ամենա շատ տաննեին եմ հարգում, հետևում եմ Facebook-ով։ Ես իմ առաջ սարկերն ա, քաղաքականությունից հեռու, քաղաքականաց Փաշինյան։
Ես ամ միկրոֆոնը դնում ենք ենկոմ, հացուտենք։ Խմենք։ Դուք ամեն ինչ անկեղծ ասեք, ես զակադրվի խոսքով կարծում եմ։ Ես նոնե ջան։ Ես ինչ ինչ հարցում եք, ես անկեղծ պատասխանում եմ։ Ոխենում եք Նիկոլ Փաշինյանից, ինչ որ բան ասեք։ Չէ։ Ինչի՞ ես ասում։ Չէ։ Չէ, չէ։ Համել դու չգիտես մեր մոտ խոսքի ազատությունը։ Տավուշեցիքի ո՞տ, ո՞նց չգիտեմ։ Ես տավուշեցի եմ։ Դե բախի ես ասնեմ։ Եթե գիտես։ Տավուշեցու համար կարմիր գիծ չկա։ Հա։ Արաղը խմեցինք էլ չանկեղծացավ։ Արաղը խմեց։ Անկեղծան ավել։ Փոփուշ վատքան քալի բացիրուն բաները սարքել ես։ Չէ, նե։ Ասմայինը հի խրջի չկա գնանք դեն նկարեք, ասմայինը հի սապսերից ուզում ես բաս սարքես։ Ուզում եմ միատ հեքյած սարքես։ Դրանք նա խրջի տեղ նկարեք։ Բանը երեկով է գյուղի աշում, կա սարստեմ ոտ։ Բայց դուք վստահ եղեք, որ ես սարքած ձեր դոմիկները ես դնեմ նախկինների դղյակների կողքը, ինքը խրջի թիցել բեթար կերևա։ Դե կարող ունի, ես չեմ բանում։ Դատան է տենց։ Ջուրջևանից ես։ Հա։ Ինչի՞։ Չէ, դու լսել ես։ Հավաքության ընթացքում մի հատ հետարքիր պահ կար, ես տենց ընթացքում նստած ուղիղ եթերով անդադար նայեմ, այ մեկ էլ Նիկոլ Փաշինյանը ասեց Սերժ Սարգսյանը թող շատ չնեղվի, ես որ գամ իշխանության, իրան կուղարկենք Ջուրջևան, Ջուրջևանի գյուղապետ, այնքան էին նեղվել։ Իսկականից ասած չէ՞։ Իսկականից ասելով այդ ուղիղ եթերում։ Քի Ջուրջևան բաց։ Եվ այդ պայն այդ գյուղն է բանալը մեկը։ Ինչու Ջուրջևան, հետո հետաքրքրվեցի, ասացին մեծ մասը, որովհետև հանրապետականը ընտրել են ժամանակ։ Ռոբերտ Քոչարյանի գիրքը կարդացել եք։ Քիտական մա գիրքեր գրի։ Ուրեմն միչև կեսը կարդացել եմ։ Գիտեք, որ մասում եմ կիսած թողել, որոշել եմ, որ ես պետք է չկարդամ։ Նախ սկիզբը ինչ, այնց տպավորություն էր, որ Հիտլերի գրքի սկիզբը կարդացել է, ոգեշնչվել է, նույն ձև գրել է։ Վազգեն Սարգսյանի մասին ոչ մի խոսք, ու ինքը այդ գրքի մեջ ներկայացնում է, որ ինքը ամենագլխավոր կերպարն է, ով ազդել է բանակաշինության վրա, ու ուտեղ ես ստոպ եմ տվել, չեմ շարունակել այդ գիրքը։ Ոստիկանության մեկի ժողովը։ Ո՞նց մեղադրում արդի մեկի համար։ Ո՞նց ու։ Քոչարյանին ու։ Քոչարյանը մեղադրում է Նիկոլ Փաշինյանին։ Ինչի՞ մա։ Ոչ բռնություն աղել ցուսարանի կողմից, ոչ մի բան։ Հանգիստ իրանց մա բարելով ցույց են անում, ինչ որ բան արել են։ Ձեր կարծիքով լավ, այն ժամանակ եղավ մարտի 1, 2018-ին ինչի՞ չեղավ։ Օրինակ Սերժ Սարգսյանը սպառնում էր, ասում էր, ոնց մարտի 1-ը մոռացել ես, պատկերացնում ես ինչեր կարա լինի։ Երևի ճիշտ մարտավարության արդյունքը եղավ այդ ամեն ինչ։ Ո՞նց ճիշտ մարտավարության, Նիկոլ Փաշինյանի թե Սերժ Սարգսյանի։ Չէ, Նիկոլ Փաշինյանի, խի Սերժ Սարգսյանի։ Նել կարող չէ հրա տանկերը հաներ Երևանի կենտրոնում մարդկանց վրա։ Իրանք չեն էլ բանանան, որ իրանց բանա իրանց վրա իշխանություններն են ժամանակ վստահ են իրանց վրա, որ չի կարա իշխանապողություն ունի, ու բաները շատ արագ կատարվեց իրադարձությունները, էլ արդեն անհնարին էր, որովհետև ժողովուրդը շատ էր արդեն ավարտել։ Նիկոլ Փաշինյանը սպասում էր, որ հնարավոր է այդ ամեն ինչը։ Չէ, դժ։ Ես օրինակ իրենց ես բան էի, ես էլի մտածում եմ, որ չի ստացվելու, ինչ ճիշտն է, ասեմ էլի։ Ասենք իմ ընկերուս ամ մեջ բան, հա, դաժի իրա թիմի մեջ մարդիկ կային, որ բան էին, վստահ չեն, որ կլնի։ Իմ առաջի նյութը գիտեք, որն աղել է որպես լրագրող։ Ես Նիկոլ Փաշինյանի երկը փոխել եմ, այդ այդ աղել։ Ո՞նց փոխել եք։ Չեխի։ Ինչի վախենա։ Գրել եմ, գալու եմ դրժելով նոր նույնը։ Բայց երբեմն ցանկանում ես։ Դե հիմա ես։
Ձեր արմատները Արցախի կողմ տանում, հա, օրինակ իմը տանում, այն որ միշտ ասում են դե ասում են Տաուշի մարզի մեծ մասը Արցախից է, ես չգիտեմ, այդ ասում են, չգիտեմ դա իրականություն է։ Ընդհատակում, այսինքն ձեզ էլ են հետապնդում։ Դե մեր իմ բանը, այսինքն հիմնական բանը հետապնդվողը դե Նիկոլն է, պարզա, մեր իմ տան մոտերենի Ջուվան հետապայելու ցեղը։ Դե մանը միջև անգամ Սիփանը 14 դասարան երեխա Սիփանին է մանգալի։ Սիփանը բանը հարևաններն են Սիփանին պահի։ Հա գնում էի առավոտ շուտ բանը ավանի կրպակից բան էի առնում։ Հայկական ժամանակն առնում էի գալիս էի դե դուրս չես գալի տանից։ Հա բայց ընթացքում չէիք վախենում որ կբռնեն։ Դե մի կբռնեն, ի՞նչ անեմ։ Բայց ո՞ քոր հետարքից բանը ուզում եք դուք թողեք կադրից դուս այդ ճիշտ չի։ Ինչի՞, որ մտհատակի մասին, հա, լանայ նոր հետարքի բան եք ասում։ Հա բանը, երկի հակառակող ամեն օր տֆում է։ Չէ, մի րոպե, դուք ասում եք գնում էի, վերցնում էի, բերում էի իշխանությունները, ի՞նչ էիք ասում, այ այդ մասը հետաքրքիր է։ Չէ, բանը ինն անում էլի, թեզ ո՞նց է հաստում խմբագրություն։ Դուք եք հասցրել իր գրած։ Դե ո՞նց կարեցել է ուղարկել է։ Որ չէ լավ, շատ է չի։ Մամա։ Այդ տեսա քաղաքական ինչ խոսան խորոված վառեցին։ Всё, я больше не քաղաքական հա։ Ոչ մի բան չօգնեցի ես։ Նանե ջան, ի օգնելու բան չկա, հանգիստ եք։